5-րդ տարում մի հատ բան են ունեցել, առակագիր Վարդանավիցի։ Ինչ ասել։ Ասել, եկել են ասել, էշին էլի հավանակին։ Ասեն քուր ասել իմպերիան չի շտում։ Մենք մեր գործն անում ենք, ինչ դավելան, ինչ դե փոխվել։ Մեր թանկացումներ ասաղել են, ինչ արել, ոչ մի բան չէ։ Դե թոշակը բարձրացել։ Հա, այդ մի քայլերը շատ լավ է, ողջունելի է, բայց սնունդը հետնա թանկացել, չէ։ Այսինքն թոշակը միևնույն չի բավական։ Դի ինչ բան, ինչքան է բավական։ Ես ունակ 40 մանետ, 40 ինչ պետք է անես։ 40 հեկտար դրամ ինչ պետք է անես, ճիշտ խոսանք։ Ինչ պետք է առնես։ Բազարն ասում, ընդ մի թեթևակի թանգուստանքը կրկնակի առիթոկտում են ապրանքը սաղ թանկացնում են, ինչ։ Օրինակ ասում են, որ թոշակը արդեն հավասարվել է սպառողական զամբյուղին, այսինքն գոնե նվազագույն ուտելիք կարող։ Զամբյուղը 80,000-ից պակաս չկա, պետք է 70-80 ինչ սպառողական զամբյուղ։ 70 ամենաքիչը 1000։ Զամբյուղն 70-ից ցածր վեր եղավ ինչ զամբյուղ։ 70 եթե տան 100 մինիմում։ Արդեն նոր բավարար է, ասենք շնորհակալ ենք կառավարություն, բայց դե 46 ինչ։ Դե իրանք այնպես են հաշվարկել, որ ասում են նույնիսկ կարող է գնալ լառնական հանգստանալու, ճամփորդելու։ Պետք է վախտանալ, որ 300-400 ման փողն ստանում գնում են հանգստանալու, ինչ։ Հիմա սովետական պետության ման աշխարհում պետություն չի եղել։ Չինաստանն որ պահպանեց պետական սեկտորը սեփական։ Դες աշխարհին լողացնում Ամերիկային անցկացավ, այն կոմունիստական երկիր։ Կոմունիստական երկիր իսկական Չինաստանը մնաց։ Կուլտուրական ռևոլյուցիա եղավ ու արդեն իրանց ապրանքները շատ գերազանց, ինչա չինացիք լողացնում են աշխարհին իրանց ապրանքներով։ Հիմա ինչ 40000 ինչ հանգստանալ, հարցն կարաս հանգստանալ։ Իսկ ուտել ինչ երիկան։ Ինչ։ Ո՞նց է ապրում այդ դեպքում այլ։ Դե մի յոլ են գնում մի կերպ։ Ստալինի ժամանակին ասել էր քույրերի աշխատավարձ, հիվանդանոց աշխատողների 60 մանեթ, ասել 60-ը պետական, 60-ը տանիսն են վերցնում։ Հիմա մերնել բան է էլի, ինչ ասեմ դե։ Էս հիմա միայն թոշակի հույսով եք ապրում։ Դե բա եթե ինչ գործ ես անել, այն ժամանակ ջահել ասենք աշխատել, ինքը մի զավոթ չկա աշխատել, մի տեղ չկա, հետո ասում են արդեն տարիքներ է տանցել, ինչ գործ կես։ Չէ դե հուրը, որդի կա։ Սեփականություն ասա, ու մուզիկան տունի, մուզիկություն տունի։ Մի հատ անցնում է փողոցում, մի հատ կարդացի, հավաքարա պետք է, դե մենք ոչ, կնանուցում են, ասում են անգլերեն իմացությունը պարտադիր է, հավաքարին ինչ անգլերեն իմացություն, դա ծղելի լոզունգներ են էլի։ Իսկ ասում էին, որ ծրագիր են իրականացնում, որպեսզի թոշակառուները եւս շարունակեն աշխատել։ Ո՞նց է վերաբերվում այդ ծրագրին։ Դե հիմա սեփականատեր են, ու մուզիկան տունի, մուզիկ չին տունի։ Այդ սեփականատերը ու մուզիկ, օ դուրը կա կարող են տունի, օ դուրը չկա չին տունի, կասի շագոմար։ Դե ասում են, շատ բան են ասում, բայց վերասասնա ճիշտ է լու։ Ոչ մի բան ճիշտ չկա։ Ես ով հարցն եք քննարկում։ Աշխատատեղեր կան, աշխատատեղեր Վանաձորում, Ասում աշխատատեղեր կան, որպեսզի մարդիկ աշխատեն։ Ես թոշակառու եմ, չգիտեմ, չեմ հետաքրքրվեմ։ Իմն էլ աթեն, պատասում թոշակառուներն արտոնություն են, որ դուզեն կարան աշխատեն, բայց սեփականատերը որ դուզի կասեն։ Ծրագիր են իրականացնում, որպեսզի թոշակ 35 տարեկանից բարձր մարդ չեն ընդունում աշխատանքի, մենք ինչ թոշակառու ենք։ Հիմա երևի իշխանական մակարդակով պարտադրելու են։ Կգնաք աշխատեք, թե դուք ուզում եք վերջին հաշվով վաստակած։ Աղջիկ ջան, մարդ կա իվիճակի է։ Փաշինյանը ասում էր 60 տարեկան է ինչ տարիք է, 70 տարեկան է ինչ տարիք է, որ գնան թոշակ։ Ժամանակ կհասկանա ինչ տարիք է դա։ Կարելի աշխատել, թե չի կարելի աշխատել։ Ինչ ասեմ։ Վերջին հաշվով մարդը ուզում է ինչ-որ տարիքից հետո երևի վաստակած հանգստի գնալ։ Իհարկե։ Բայց կարող է այսօր ապրել իր թոշակ։ Թե մարդը էներգիա ունի, մարդ կա 80 տարեկանում կարեմ աշխատել, մարդ կա 50-ում չի կարեմ աշխատի, դա ինչ ասելու բան է։ Բայց մարդը որպեսի հասկանա հնարավոր է այդ տարիքը պատահական չի, որ սովետական միության ժամանակ 60 տարեկան տղամարդկանց 50-ին դրել էին, դա ահագին մարդիկ էին զբաղվել գիտականորեն, հասկացել էին, որ այդ տարիքը 90% մարդը դե չհաշված բացառիկ մարդիկ կան, որ 100 տարի ապրում են աշխատունակ են էլի։
Բայց համատարած չէ, մարդիկ հո հիմար չեն, որ 60-65 դերել են տարիք։ 60-ից է, սովետի վաղտի, 55-ից, եթե բանում շատ մրթուն խիմզավոտ բան, նրանք արդեն 55-ից են թոշակ է գնում, հաշվարկած է, որ թույնան է, բայց ընդհանուր վերջնական հաշվարկը 60 տարեկանից հետո թոշակառու են։ Իսկ դուք ոնց եք կարողանում թոշակով ապրել։ Աղջիկ ջան, ես տես թոշակ չեմ ստանում, դրա համար չգիտեմ ոնց են ապրեմ, Իմ թոշակը ես որ փոխում եմ ռուսական 200,000 դրամ ալնեմ։ 40,000 ռուբլի թոշակ եմ ստանում Ռուսաստան։ Դա հիմա չեք վախենում Ռուսաստանի հետ հարաբերությունները վատացնեն, այդ թոշակից կտրեն ձեզ։ Չեն կտրի։ Ինչ գիտեք։ Տեսեք արդեն հայկական ապրանքը թույլ չեն տալիս, որպեսզի Ռուսաստան գնա արտահանվի։ Դե արդեն կամած եկանք պոլիտիկայի։ Դե չգիտեմ, մեր արարատյան դաշտավայրի ժողովուրդը իմ մորս կողմի բարեկամներ շատ են ընդեղ էլի, սա հակում ունեն դեպի Նիկոլը, Նիկոլական են, հենց են ասում էլի, Փաշինյանական, բայց հիմի չգիտեմ իրանք ինչ կլնեն, որ ես իրանք ցաղապրանքը մնացել է բաներ, չեմ բան արել, հարցրել, չգիտեմ։ Հիմա դուք չեք ուզում Եվրոպական միություն դեպի գնալ, ո՞րն եք նախընտրում Ռուսաստան։ Ես իմ երեխեքը Եվրոպայում են, եթե Եվրոպայի միություն գնանք վիզան ազատականացնեն, ինչ անեն, ես շատ ուրախ կլեմ, բայց այսօր ես ավելի շատ հակում ունեմ դեպի Ռուսաստանը։ Ավելի լավ է թող այնտեղ վիզա մնա, բայց մենք առանց ռուսի չենք գա, վերջով գալտենք էլի, խի մեզ փորձ չեղավ Վրաստանը, Ուկրաինան, այն մյուսը, մարդիկ կրախ են ենթարկվում այն ժամանակ, երբ որ պատմությունը մոռանում են, չեն տեսնում, թե ինչ ա եղել, ինչ կարող է լինի։ Աշխարհի բախտը որոշում են իրեք պետություն, Ռուսաստանը, Չինաստանը, Ամերիկա։ Չէ, թեն չի, ամեն մի հատ փոքր պետություն պետք է մի հատ բան, մեկի հովանավորության տակ էլի, առանց դրա ապրել հնարավոր չի աշխարհում, այսօրվա աշխարհում էլի, որ